Պարտվի պարգամներ գրիքոր Մինասյանը այսօր ազատվել է իր դիմումի համաձայնությամբ։ Ես շատ ցավում եմ, որ ստորագրահավաքի փաստը դուրս եկավ, փաստը, որովհետև դա խմբակցության ներքին խնդիրն է, որը բացարձակապես չէր ենթադրում իմպինչմենտ կամ հարցապնդում, չէր ենթադրում։ Ենթադրում էր, մենք ունենք ներքին պայմանավորվածություններ, եթե որոշակի քանակով պատգամավորներ խնդիր ունեն կառավարության մեկ անդամի հետ կապված, մեկ ես չեմ ուզում ուղղակի այդ մասին խոսել։ Չէ, այսպես ընդհանրական, այո, ես կարծում եմ, որ այս մասին բոլորն են շատ կոնկրետ, չէ, շատ կոնկրետ չեմ կարող ասել։ Ընդհանրական, եթե անընդհատ բոլորը խոսում են այն մասին, որ երկրում արդարադատությունը կաղում է, որ վերջին երկու տարվա ընթացքում մենք մեր առջև դրված այդ բոլոր խոստումները եւ խնդիրները չենք կարողացել իրականացնել, ապա բնականաբար դրա համար պիտի պահանջենք պատասխան։ Իհարկե, բայց ես քիչ առաջ ասացի, չէ՞, որ Գրիգոր Մինասյանը բացարձակ չի տարբերվում ինձ համար կառավարության մնացած անդամներից, որոնց ես ունեմ առավելագույն ներողություն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւս պահանջում եք, որովհետեւ 2021 թվականին նա վարչապետ դարձավ անվտանգային խոստումներով եւ հիմա այդ անվտանգային խոստումները կյանքի չեն գործում։ Դուք լուրջ կարծում եք, որ ես հիմա պետք է ձեր հարցին պատասխանեմ, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւս պահանջել եք, իհարկե ոչ։ Իսկան այն որպես խորհրդարանական, այո, շատ են։ Գրեթե ես, սա իմ սուբյեկտիվ անկալումն է, իմիջայլոց, այսինքն թիմը սրա հետ որևէ կապ չունի։ Ես ինձ ավելի հեշտ է ասել ումից եմ գող, քան թվարկել բոլորից, բայց սա թողնենք։ Միևնույն է, ումից եմ գող, դասակ հրաժարական կարող եք ասել։ Ես նախարարի մասին են շատ դժգոհ դիպրոցներից դասագրքերից։ Ասածս դա, ես որպես պատգամավոր համենայն դեպս ես այդպես եմ անցալում, որ ես պիտի լինեմ ժողովրդի ձայնը եւ ցանկացած խնդիր, որ քննարկվում է ժողովրդի մեջ, ցանկացած բողոք, որ քննարկվում է ժողովրդի մեջ, դա պիտի բարձրացնեմ այս լծակներով, որ իմացաք, որ առաջին հերթին երկու տարի այ նորից եմ կրկնում եւս մի անգամ օեսքանով եզրափ հերթը այստեղ սկսվեց ամեն ինչ, այսինքն առաջինը հրաժարական տվեց Գրիգոր Մինասյանը, բայց դա չի նշանակում, որ միայն արդարադատությունում մենք ունենք խնդիր։ Եվ եթե դա ձեր շքերթ հրաժարական է, շքերթ, ես ընդհանրապես չի ուզում հրաժարականի մասին մենք խոսենք։ Ոչ, ես ուզում եմ, որ կառավարության բոլոր անդամները, բոլոր նախարարները, բոլոր գերատեսչությունները, իրավապահ մարմինները շատ լավ իմանան, որ խորհրդարանական վերահսկողությունը եւ վերահսկողության շրջանակներում բոլոր գործիքները կիրառվում են, որպեսի ինչպես ասեմ, այսինքն որևէ բաց թողում աչքից չի վրիմ։ Դա մանր խարդավանքների, դա արդեն նախարարի։